Պարոն Դավթյան, մարտի 1-ի գործը լակմուսի թուղթ էր առհասարակ իր նշանակությամբ, թե ինչ վիճակում է առհասարակ մեր երկրում դատական համակարգում, իրավական քաղաքականության իմաստով նաև ամբողջության մեջ եւ այդ իմաստով տեղի ունեցածը խորը հիասթափություն է առաջացրել եւ մարտի 1-ի զոհերի հարազատների եւ այն բոլոր գործող դերակատարների շրջանում, որոնք ակտիվորեն նաև ներգրավված են եղել այդ իրադարձություններում, ըստ էության դուք գնացիք մի ճանապարհով եւ պաշտպանեցիք մի մեղադրանք, որը տարիների վեր շատ մասնագիտական խմբերում քննարկվում էր, որ դա հեռանկար չունի եւ այն բոլոր առաջարկները, որոնք այս ամբողջ վերջին ժամանակահատվածում նաև ձեզ հետ քննարկվել են, դուք պնդել եք, որ սա հեռանկար ունի եւ գնացել եք այդ ճանապարհով։ Սահմանադրական դատարանի որոշմանը նախորդած որոշ, այսպես, իրադարձություններ, երբ դատաքննության փուլ մտավ, այլևս գործը դա մեզ մոտ հույս առաջացրեց, որ տեղից շարժվում ենք, մեկ էլ հասկացանք, թե դա իրականում ինչի համար է տեղի ունեցել եւ դրան հաջորդած այդ սահմանադրական դատարանի որոշումը ուղղակի փակում էր այլևս գործը հենց այս ճանապարհով տանելու հեռանկարը եւ ակնհայտորեն մենք հիմա ունենք բավական լուրջ իրավիճակ այս գործով եւ այն պնդումը, որ գործը փակված չէ, առնվազն կարծում եմ ճիշտ չէ, այն իմաստով, որ սահմանադրական կարգի տապալման այլևս ուղղությամբ այս գործը տանելու հեռանկար չկա եւ դրանում իհարկե սահմանադրական դատարանը ունի իր մեղքի բաժինը, բայց կարծում եմ ամենամեծ մեղքի բաժինը դատախազությանն է, որը համառորեն գնում էր հենց այս ճանապարհով, շատ լավ իմանալով, որ ի վերջո եղել է հանցավոր համագործակցություն իշխանության բոլոր կառույցների, ինստիտուտների միջև, հանցավոր շրջանակների, օլիգարխների մասնակցությամբ ժողովրդին դաժան ծեծի ենթարկելու, ժողովրդին գնդակահարելու այս ամբողջ ուրեմն համեցեք։ Շնորհակալություն, ես քիչ առաջ կարծում եմ բավական պարզ եւ մանրամասն միջդատական վարույթ իրականացնողի եւ դատախազության դիրքերից այս գործով մեր անելիքները պարզաբանեցի։ Իմ մոտ տպավորություն է, որ կամ չեք լսել, կամ ավելի մանրամասն նկարագրելու անհրաժեշտություն ունեք։ Ես շատ հաստատ եմ ասում, որ այդ գործը ավարտված չէ, առնվազն այնքանով, որ այս պահին դա Առաջիացյանի դատարանի կայացրած դատական ակտը վիճարկվում է վերաքննիչ դատարանում, մեր գործողությունների հետագա տրամաբանությունն ապավելու համար դիմում ենք ներկայացրել սահմանադրական դատարան, բայց այն դուք ինքներդ շատ լավ նշեցիք, քանի որ դա պայմանավորվեց ամբողջությամբ սահմանադրական դատարանի համապատասխան որոշմամբ, ես ձեր հարցերի փաստարկվածության աստիճանի այսպիսի հակադարձում կարող եմ անել։ Իսկ ով կերաշխավորեր, որ այդ նույն գործով, օրինակ, եթե արարքը 309 հոդվածով որակված լիներ, սահմանադրական դատարանը դարձյալ հակասահմանադրական չէր ճանաչի։ Ես գլխավոր դատախազն եմ, ես պատասխանատու եմ այն գործողությունների համար, որոնք իրականացվում են մինչև դատական վարույթները։ Հետագայի համար, պարոն Բաբաջանյան, մանավանդ ձեր գնահատականների ճիշտ չհասկացա, ճիշտն ասած, այդ հանցավոր համաձայնությունները, ում հանցավոր համաձայնությունները նկատի ունեիք, մարտի 1-ի դեպքի հանցավոր համաձայնությունները, թե այլ, եթե մարտի 1-ի դեպքի հանցավոր համաձայնությունները, դա մենք ինքներս ենք գործով ձեռք բերված տվյալներով, համապատասխան ապացույցներով հաստատել, նկարագրել մեղադրանքում եւ այդ մեղադրանքի նկարագրությունը կամ դրա տակ եղած փաստերը ակնհայտորեն վկայել են այն ամեն ինչի մասին, որը քրեաիրավական լեզվով ասած այդ պահին մեր երկրում կոչվում էր սահմանադրական կարգ տապալել։ Եվ դրա համար կար քրեական օրենսգրքի հատուկ նորմ։ Եվ նորմ, նորից պետք է կրկնեմ, որը բացառիկն էր կամ մատերի վրա հաշվածն էր քրեական օրենսգրքում, որ անցել էր բարեփոխում 2003 թվականին ընդունվելուց հետո։
Այսքան։ Արձագանք պարոն Բաբաջան։ Շարունակելով պարոն Դավթյան, ես ուզում եմ 10 սպանությունների մասով գործերի քննության մասին հարցնեմ, ինչ վիճակում է, ինչքանով եք տեղեկացված եւ Միքայել Հարությունյանի վերաբերյալ նախորդին արարքը վերաբորակվեց պաշտոնեական լիազորությունների անցում։ Ինչու չարաշահում օրինակ չվերաբորակվեց, որը ավելի ծանր հանցանք է։ Շատ լավ, ոչ, նախ արարքները չեն վերավորակվում ավելի ծանր կամ ավելի մեղմ լինելու համար, արարքները որակվում են իրավական մեկնաբանությունների, գիտական տեսական մոտեցումների եւ պրակտիկայի հիման վրա։ Միքայել Հարությունյանին եւ գործով ամբաստանյալներին Ռոբերտ Քոչարյանին եւ մյուսներին մեղսագրված արարքը հատուկ նորմի հակասահմանադրական ճանաչելուց հետո իր նկարագրությամբ համապատասխանում է այդ արարքին վերաբերող ընդհանուր նորմին 309 հոդվածով նախատեսված պաշտոնական լիազորությունները անցնելուն։ Ընդ որում 309 հոդվածը ավելի ծանր պատասխանատվություն է նախատեսում, քան 308 հոդվածը, պարոն Բաբաջան։ Սպանությունների գործերը երբեք չենք դադարում մենք վարույթ իրականացնող մարմիններից եւ նախաքննության եւ օպերատիվ հետախուզական միջոցառում իրականացնող պահանջելու համապատասխան արդյունքներ։ Դատախազական անհրաժեշտ բոլոր ակտերը դրանով կիրառվում են։ Ինքներս էլ շատ ենք խոսել դրա մասին, օբյեկտիվ բազում դժվարություններ հասկանալով, գիտակցելով, բայց մենք պարտավոր ենք մեր աշխատանքը բարեխիղճորեն իրականացնել, ակնկալելով, որ դրա արդյունքում կարող ենք ունենալ արդյունքներ։ Վերջին հարցը Քրիստինե Պողոսյան։ Շնորհակալություն։ Ձևավորված ավանդույթի համաձայն Տիկին Սամսոնյանը